Բարև բարեկամներ, Շուշիում ենք կրկին, քաղաք, որը տարեստարի ավելի է ամրապնդում Արցախի մշակութային կենտրոն կոչվելու իր համբավը, եւ դեպի իրեն է գրավում ավելի ու ավելի շատ արվեստագետներ, ովքեր այստեղ ներշնչանքի նոր աղբյուրներ են գտնում։ Եվ միգուցե հենց Շուշիում տիրող անսովոր մշակութային շունչն է, որ առիթ հանդիսացավ հենց այստեղ Նարեկացի արվեստի միությունում Արցախի Անդրանիկ ռուտագործական սիմպոզիումի մեկնարկին։ Բնականաբար այս իրողությունը չէր կարող դուրս մնալ մեր տեսադաշտից։ Արցախում առաջին անգամ անցկացվող բրուտարտ կավագործության սիմպոզիումն արդեն իսկ ընթացքի մեջ է։ Հունիսի 20-ին Նարեկացի արվեստի միության Շուշիի մասնաճյուղում կայացավ սիմպոզիումի բացման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցում են կավագործներ Արցախից եւ Հայաստանի Հանրապետությունից։ Իսկ Շուշիում նմանատիպ սիմպոզիում կազմակերպելու գաղափարը Սերոբ Մամունցինն էր։ Մտահղացումն իրականություն դարձավ, երբ մտահոգ ու պատրաստական մարդկանց ջանքերը համատեղվեցին։ Մի տարի առաջ մասնակցեցի մի սիմպոզիումի, որը կոչվում է «Հող, ջուր, օդ, կրակ, ռակում»։ Հրաչ Համբարձումյանն էր կազմակերպում, իրենից առաջ իր հերն էր կազմակերպում, և նման մտահոգություն առաջացավ այստեղ նույնպես նման սիմպոզիում անցկացնելը, բայց արդեն ավելի այսինքն այնտեղ ավելի շատ ճամփարային էր, երիտասարդներ էին և այլն, մի քիչ կարճ ժամկետո գալիս էին, փորձի փոխանակում, դասընթացներ և այլն։ Իսկ այստեղ հավաքեցինք մենք կերամիկներ, որոնք պրոֆեսիոնալ են իրենց ոլորտներում, և այդ նույն փորձի փոխանակումը մասնակիցների մեջ կա, այդ նույն դասընթացներ, այդ ամեն ինչը, այսինքն գաղափարը կարելի ասել ստացվեց։ Այնտեղից վերադառնալով պարոն Պապյանի հետ մենք խորհրդակցեցինք, զրուցեցինք, որոշեցինք թերթման վառարան պատրաստել մի փոքրիկ, հետո սենց զրուցելով ախորժակները բարձրացրեցինք, մեծացրեցինք և երեք աչկանի վառարան սարքեցինք, շատ մեծ, որը արդեն ինձ թվում է շատ մեծ հնարավորություններ է տալիս այս սիմպոզիումի մասնակիցներին և ընդհանրապես Արցախում կավի հետ շփողներին, որովհետև լայն հնարավորություններ արդեն ունենք այստեղ, թերթման վառարանը արդեն ունենալով, և այդ պատրաստման ընթացքում վառարանը սկսեցինք խոսել սիմպոզիումի մասին, Պապյանը իր սովորության, այսինքն բնավորության համաձայն հստակոր որոշեց և ասեց, վերջ, ամսի ես ինչին, ամսի 20-ին սիմպոզիումն է, ամսի 20-ը եկավ, սիմպոզիումը կայացավ և հիմա բոլոր մասնակիցները այդ պրոցեսի մեջ են, իրենց ստեղծագործությունն են շարունակում, դասընթացները ամեն օր լինում են, մենք նախատեսել ենք կեսօրից հետո, ժամը 3-ից հետո դասընթացները, բայց այստեղ ինչպես տեսնում ենք, հենց լույսը բացվում է, բոլորը այստեղ են, և Շուշիում արդեն քայլելուց ոչ թե սերիալներ են պատմում, այլ խոսում են կավից, այս մեկը չկարողացա ես հենց անեմ, իմ մոտ սա ստացվեց, չգիտեմ, որը ինձ թվում է շատ հետաքրքիր է և դա էլ ուզում ենք։ Առաջինը լինելով այն ունի և առավելություններ, և չասեմ թերություններ, ամեն դեպքում իբրև առաջինը շատ դրական է, որ կա, բայց գուցեև ինչ-որ բաներ կան, որ հետագայում կարելի է ներառել, ավելացնել և այլն, բայց ինքնին երևույթը շատ ողջունելի է, որովհետև համախմբել է այս համաշատ թանկ տարածքում բոլորիս համար, համախմբել է Հայաստանի տարբեր շրջաններից արվեստագետների, որոնք պետք է ստեղծագործեն, իրենց ստեղծագործությունները նվեր թողնեն Արցախին, փոխհարաբերվեն միասին, իրենց գաղափարները կիսեն, փորձի փոխանակում ունենան։ Եվ այսպես սիմպոզիումը կազմակերպելու համար Նարեկացի արվեստի միությունը իր Բաքում 3 ամիս շարունակ սարքում էր կավե ստեղծագործությունների թրծման ջեռոցը, որն առաջին անգամ գործարկվեց հունիսի սկզբին։ Բրուտարտ կավագործության միջազգային սիմպոզիումն իրականացավ նաև Արցախի Հանրապետության մշակույթի, երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության աջակցությամբ։ Իսկ թե ինչ կտա Շուշիին, այս սիմպոզիումը պարզաբանեց արվեստաբան Տաթևիկ Համբարձումյանը, ով սիմպոզիումի բացման առաջին օրվանից Շուշիում է և ամեն օր լուսաբանում է սիմպոզիումի ընթացքն ու ստեղծվող աշխատանքները։ Մասնակիցներից յուրաքանչյուրը բոլորը չէ, որ միայն խեցեգործությամբ են զբաղվում, և հակառակը գրեթե բոլորը ունեն մի քանի
ուրեմն հետաքրքրություն արվեստի բնագավառում, ասենք, երբ գեղանկարիչ են, երբ քանդակագործ են, եւ խեցեգործ են։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս բազմազանությունը նաեւ բազմազան ստեղծագործությունների արդյունք պիտի լինի, նաեւ շատ կարեւորը ստեղծագործական մեթոդների առումով, հա, եղանակների առումով, որ մարդիկ տեսնում են, կիսվում են, վերցնում են մեկը մյուսից։ Ըստ ծրագրի 15 օր շարունակ սիմպոզիումի մասնակից կավագործները աշխատելու են միությունում, ստեղծելով ազատ թեմաներով կավե աշխատանքներ, իսկ օրվա երկրորդ կեսին անցկացնելու են վարպետության դասեր։ Մի մասում վարպետներն էին աշխատում, իսկ մյուս մասում հետաքրքրասեր փոքրիկներն էին հավաքվել և այսպես ասած վարպետության դասեր էին փորձում ստանալ։ Իսկ հետաքրքրությամբ լցված այս փոքրիկների հետ համբերատար ու հոգատար Ռիպսիմեն էր աշխատում։ Մենք հիմա Գորի հետ բաժակ ենք պատրաստում, կավը պտույտի հաշվին թույլ է տալիս մեզ ստանալ ինչ-որ առարկաներ։ Ճիշտն ասեմ, երեխաներին բավականին շատ է հետաքրքրում անիվով աշխատանքը։ Ինքը նախ առաջին հերթին արտ թերապիա է, չգիտեմ մյուս գործերը ոնց, բայց այստեղ նկատեցի, որ բոլորը ցանկանում են անիվով աշխատել։ Նույնիսկ եթե ինչ-որ մի բան չեն անում, ասում եթե չանեք, անիվով չեք աշխատի։ Կտրում ենք։ Պասի, ահա, ուժեղ։ Ապրես։ Մենք թելով կտրում ենք ու առանձնացնում ենք տախտակի վրա։ Ապրես։ Հիմա պետք է մի փոքր ամրանա, որ գորը պոչիկը կպցնի իր բաժակին, հետո այ վրան նկարի։ Դրանից հետո կավը չորանում է ու վառարանով թրծվում է 900 աստիճան, հետո ջնարակապատվում է, որի շնորհիվ ջուրը չի թողնում։ Իսկ ահա թրծման վառարանի մոտ բուրըն քննարկումներ էին, թե ինչպես վարպետներից մեկի պատրաստած հսկայական մեծության կարասը պետք է տեղադրվի վառարանում։ Մենք էլ փորձեցինք պարզել, թե ինչ նպատակի պետք է ծառայի պատրաստ լինելուց հետո այս մեծ կարասը։ Դա իմ աշխարհն է, իմ մեծ աշխարհն։ Եթե համեմատ ենք ընդհանուր, հասկացող ժա կերամիկա, կերամիկան ավելի կամերային աշխատանք, բայց քան մենք հայ ենք եւ մենք իմ պապու կարասներ արել։ Մենք ենք մտածում, իսկ մեծ կարասներ ոնց են սարքում։ Մենք որոշեցինք դա անել։ Որպես դեկորատիվ ինքը լավ է, բայց իմաստ էլ ինչի՞, ես նման մեծ կարաս սարքում, եթե ինքը կարաս չի ունենալ։ Բայց երևի ստիպված պետք է դեկորատիվ անենք։ Այն պատկերացրած գինին, այն պատկերացրած սերը, որ պետք է լցնենք այս կարասը։ Ու թողնենք։ Դա էս ստիպողական քայլը։ Կարասը մեծ է, ծանր է։ Փիշնել նա մեծ, բայց վախենում ենք։ Մեջը որ դնենք, ոնց ենք դնելու, հետո ոնց է դա դուրս գալու։ Հիմա այդ տատանումների մեջ ենք։ Այնուհետև մենք շրջեցինք սիմպոզիումի տարբեր աղավարներում եւ փորձեցինք ծանոթանալ աշխատանքի ընթացքին։ Իդեպ սիմպոզիումի մասնակիցները Արցախի ու Հայաստանի տարբեր մասերից են, իսկ նրանցից ոմանք ոչ պրոֆեսիոնալ կավագործներ են։ Սակայն աշխատանքները, որոնք ստեղծվում են կավագործության միջազգային սիմպոզիումի շրջանակում, մասնակիցներին նոր բան սովորելու եւ ինքնարտահայտվելու ավելի լայն հնարավորություններ են տալիս կավագործության եւ քանդակագործության ոլորտում։ Շատ լուրջ, շատ կարեւոր գործ է իսկականից։ Ոչ միայն այն առումով, որ փորձում են զարգացնել, հինը գտնել, նորը ավելացնել, այլ նաև նրանով, որ ասենք ինպես մարդիկ, ես ճիշտն ասած, դեզ ես ինչ պրոֆեսիոնալ չեմ, գալիս եմ, շփվում եմ ավելի լուրջ, ավելի ու դա հետը ստանելու եմ, թողնել եմ սա, հետը ստանելու եմ, իմ համար ավելի կարևոր բան, ու դա իսկականից շատ լուրջ կարծ է։ Շուշիում հատկապես վերջին տարիներին աշխատանքներ են տարվել կավագործությունը զարգացնելու համար։ Եվ ահա այդ տարիների աշխատանքի արդյունքն է նաև այս փոքրիկ բրուտագործարանի բացումը։ Իհարկե, այստեղ լինելով ցանկանում ես հավատալ, որ հաջորդ տարիների ընթացքում ավելի լայնամասշտաբ կդառնա այս նախագիծը և մասնակիցներ կունենա աշխարհի տարբեր ծայրերից։ Իսկ առայժմ սիմպոզիումի մասնակիցներն են մեզ հետ կիսվում այն մասին, թե ինչ կթողնեն Շուշիում և ինչ կտանեն այստեղից։ Այս մտոնլորտն եմ տանում, սմարտքան ժպիտներն եմ տանում։ Ուրախ աշկերտ։ Եվալ։ Ընկերություն, ծանոթություն, լավ տրամադրություն, բարեկամություն։ Սիմպոզիումը բաց է, յուրաքանչյուր վարպետ աշխատում է իր համար և տարբեր տարիքի երեխաներ, ուսանողներ, մեծահասակներ գալիս են, ծանոթանում են այս արվեստին, տեսնում են, իրենք էլ են փորձում, ինֆորմացիա են կուտակում, սիրում են ընթացքում այդ արվեստը
այս բաց ֆորմատը շատ նպաստավոր է ու այս ճանապարհով է որ արվեստը սիրելի է դառնում, որ գայթակղում է, որ ասենք երեկվա փոքրիկը որոշում է սիստեմաբար սիստեմատիկ զբաղվի դրանով, որ դա հետաքրքրում է եւ սկսում է դառնալ մշակույթ։ Իսկ սիմպոզիումի թե կազմակերպիչները, թե մասնակիցներն ու աջակիցները վկայում են, բուրտագործությունը 21-րդ դարում էլ արդիական արհեստ է։ Բուրտագործական աշխատանքները այսօր էլ կիրառելի են կենցաղում ու պահանջված են։ Իսկ Շուշիում կազմակերպված սիմպոզիումն այն քայլն է, որ հիմք կդառնա Արցախում բուրտագործական արհեստը զարգացնելու եւ այն որպես արվեստ ներկայացնելու ճանապարհին։ Կարևոր միջոցով ուզում ասեմ, կարելի արդարացական ինքնից է, բացի կիրառությունից։ Որ շատ կարևոր է այդ դրական էներգետիկան փոխանցել բոլորին, օրինակ ասենք գործա ունենում կավի հետ, շփվում ա կամ կիրառական ամանդներն են գործի տնում, այդ առումով չեն ուզում բաժանվել այլևս։ Այդ դրակարարությունը օրեթոր զգացվում ա ավելի մեծ պահանջով։ Մենք ինձ թվում ա ամեն ինչ կանենք եւ շարունակական բնույթ կգրի, որովհետեւ շատ հետաքրքիր է եւ պետք է զարգացնենք այս ամեն ինչը։ Կուզենայի որ ինքը շարունակական լիներ եւ մասնակիցները կարողանային հասցնել շատ աշխատանքներ անել, նաեւ որ քաղաքին նվիրաբերեն։ Այդագամ կարող առաջարկություններ լինի նաեւ որ քաղաքի որոշ հատվածներ տարբեր, ասենք Հայաստանի տարածաշրջանից նաեւ Արցախի մասնակցեն եւ գեղեցիկ ձևավորում անեն, որը պետք է շատ կարևոր դեր կատարի, ասենք շրջապատի մարդկանց, երեխաների մշակութային, այսինքն այդ կրթական եւ հոգեոր առումով դրական առադառնալու։ Մեր կարծիքով հետաքրքիր անցնում, արդյունքում կունենանք հետեւյալը, կունենանք բազմաթիվ գործեր, որոնք որ կմնան Արեկացի արվեստի միությունում, եւ կունենանք սիմպոզիումի փակում, որը տեղի կունենա ամսի հուլիսի 6-ին, ժամը 7-ին Կոմիտասի քարլիակը մեզ մոտ է ստեղ համեր դատալու։ Եվ դրանից հետո միանգամից մենք բացում ենք ցուցահանդեսը։ Ցուցահանդեսը կնայեն եւ իրենց կարծիքը կարծում են, որ ոչ միայն շուշեցիները կունենան։ Բնականաբար մեզ առանքի է արժանի այն արհեստը, որն իր մեջ արվեստ է պարունակում։ Իսկ արվեստը մարդու ինքնարտահայտման, ինքնադրսևորման հիմնական միջոցն է, եւ արվեստն է, որ մարդու գեղագիտական ճաշակն է դասերակում։ Եվ ուրախալի է անչափ, որ այս ամենի մենք կարող ենք հաղորդակցվել հենց այստեղ Շուշիում, մասնակցելով բուրտագործության սիմպոզիումին։ Մնացեք բարով։